Հայաստանում առաջին անգամ դիպուկահարների հրաձգության համահայկական մրցաշար է անցկացվում։ Մասնակիցները մեծամասամբ Հայաստանի եւ Արցախի ուժային կառույցներից են, բայց կան նաեւ քաղաքացիական դիպուկահարներ։ Կազմակերպիչը պրակտիկ հրաձգության ֆեդերացիան է պաշտպանության նախարարության հետ համատեղ։ Առաջ մրցակցությունը Գնդապետ Արկադի Տոնոյանը դիպուկահարներին մասնակցության պայմաններն է ներկայացնում. առողջ մրցակցություն, անվտանգություն եւ կարգապահություն։ Իհարկե կա մրցակցություն, իհարկե կա գայթակղություն առաջին մրցանակային ֆոնդի կամ երկրորդ մրցանակային ֆոնդի համար նախատեսված մրցանակները շահելու, բայց բուն խնդիրը պրակտիկ հրաձգության ֆեդերացիայի կայանում է մարտավարամասնագիտական հմտությունների կատարելագործում։ Ճիշտ է, թե ուժայինները, թե քաղաքացիական դիպուկահարները միշտ են պարապմունքներ անցկացնում, բայց վերջին 3 ամսում առավել ակտիվորեն պատրաստվում են այս մրցույթին։ Մենք ունեցել ենք ստուգարքներ, մենք անցկացրել ենք ամփոփումներ, այս ամփոփման արդյունքում ընդգրկվել են լավագույնները։ Գնդային մրցումներին առաջի տեղ եմ, հետո կորպուսում 2-րդ, համահաբանակայինում 6-րդ, ստեղել է սակ Երևանը։ Ժամկետային զինծառայող Արթուրը շուտով կզորացրվի, բայց բանակային գործը քաղաքացիական կյանքում էլ կշարունակի։ Այս մրցաշարին մեծ ոգևորությամբ է մասնակցում, մրցակիցները ուժեղ են, զենքերը հզոր, հաղթելու ցանկությունը մեծ։ Ամենակարևոր հատկանիշները չլարվել, չթերագնալ դիպուկահարի դիպուկարին, ամենակարևորը։ Ու ամենակարևորը մեկ կրակոցով կարողանա իր թիրախը խոցի։ Կոմոց տասվում է դրանք։ Այո, իմոտ հլևոր ստասվում է։ Վահե Խաչատրյանի համար էլ հրաձգությունը կամային հատկանիշները հղկելու լավ հնարավորություն է, նաև հոբի։ Ադրենալին ամեն փամփուշտի հետ։ Վահեն 6 տարի առաջ է սկսել հրաձգությամբ զբաղվել, նախ ատրճանակով, հետո արդեն մեծ դրամաչափի զենքերով։ Միշտ պահանջմունքները սրա մեջ զարգանում են, այսինքն ես որ նոր էի պարապում, ինձ թվում էր 500 մետրը լրիվ բավարար է, 500-ից հետո բավարարվում է 750, 1000, 1500, առայժմ պարապմունքների ժամանակ 1500 ենք խոցել, կփորձենք ավելի հեռու գնալ։ Մրցույթային 5 օրերին մասնակիցները փորձելու են ամենադիպուկը խոցել թիրախները 100-ից 1500 մետր հեռավորության վրա։ Լավագույնները ավարտելու են դուելային վարժաձևով։ Լավագույններին էլ զենքի մասնագիտացված խանութներն են մրցանակներ հանձնելու։ Անիրապյան, Վահե Հովսեփյան, Երկիրն այսօր։